Եթե սկսեմ առաջին հարցից, հա, որ եթե դինեն հանկարծ քաղաքական ճնշումներ ես ինչ կանեմ, միանշանակ ուղղակի հրաժարական կտամ, որտեվ իմ վրա ազդելը, առավելևս քաղաքական ճնշում գործադրելը բավականին բարդ կլինի։ Ինչ վերաբերում է վարույթների մասով, խոսքը վերաբերում է պետական գնումներին, եթե չեմ սխալվում, պարոն Մանուկյանի բարձրացած հարցը, ասեմ, որ պարոն Մանուկյան, մեր որոշումները, որոնք հակամրցակցային համաձայնությունների կամ գերիշխող դիրքի հետ կապված են եղել պետական գնումների, դրանք ուղարկվել են լիազոր մարմին, որի արդյունքում սև ցուցակում են ընդգրկվել այդ ընկերությունները, բայց այստեղ ասեմ շատ ավելի ցավալի խնդիր կա, եթե ընկերությունները հայտնվում են սև ցուցակում, դրանք ուղղակի դադարում են գործունեությունը իրականացնել, և այդ նույն սեփականատերը չերևալով այլ ընկերություն կստեղծի և կմասնակցի պետական գնումներին։ Ես ինքս խոսք եմ տալիս, որ անպայման առաջարկություն կներկայացնեմ, կդիմենք ժողովրդի ինստիտուտին և կփորձենք քաղաքի շուկայի ուսումնասիրությունը ստանալ նրանցից։ Քաղաքական ճնշումների մասով արդեն ասեցի, եթե լինի հաստատ հրաժարական կտամ, և վերջապես կայքի հետ կապված ես ընդմիջմանը փորձեցի կապվել մեր համապատասխան ստորաբաժանման հետ, ինձ ասեցին, որ եռամսյակային կտրվածքով է մոնիտորինգի արդյունքները դրվում, դրա համար առաջի եռամսյակը դրված է և երկրորդ եռամսյակը կդրվի ավարտից հետո։ Ես ամեն դեպքում, պարոն Մանուկյան, ձեր ասածը ընդունում եմ, այն ինչքանով որ կարողացա հարցնեմ, ճշտեմ, ես ասում եմ այդ ինֆորմացիան, բայց հանձնաժողով վերադառնալուն պես անմիջապես կփորձեմ հասկանալ և շտկել, թե ինչով է պայմանավորված այդ խնդիրը։ Դուք վերջացրեցիք, կարող եք զբաղեցնել ձեր շնորհակալություն։ Իմ կարծիքն էլ ասեմ, քաղաքական ճնշումների պարագայում ոչ թե հրաժարական են տալի, այլ պայքարում են այդ քաղաքական իշխանության դեմ։